Այսօր տարածաշրջանային այցով Հայաստան է ժամանել Գերմանիայի Դաշնային Հանրապետության արտգործնախարար Գիդո Վեստերվելեն։ Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանի հետ ունեցած հանդիպումից հետո երկու արտգործնախարարներն այսօր Երևանում հանդես եկան համատեղ մամլոասուլիսով։ Der Status quo in Bergkarabach Ղարաբաղյան հակամարտության գոտում առկա ստատուս քվոն մեր տեսակետից չի կարող լինել տևական, իսկ խնդրի խաղաղ լուծումից ակնկալվող օգուտները մեծ կլինեն բոլոր կողմերի, հատկապես Հայաստանի համար։ Ուստի հարկ է, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում փնտրվի հակամարտության լուծման փոխզիջումային տարբերակ։ Ըստ Վեստերվելեի, Գերմանիայի կառավարությունը կողմնակից է Ղարաբաղյան հակամարտությունը տարածքային ամբողջականության և ինքնորոշման սկզբունքների միջև հավասարակշռություն գտնելու միջոցով կարգավորմանը։ Պատասխանելով ասուլիսին ներկա գերմանացի լրագրողներից մեկի հարցին, թե որն է Ղարաբաղյան հակամարտության բանակցություններում առաջընթացի բացակայության պատճառը, Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը նշեց, որ ինչպես Սոչիում Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի նախագահների վերջին հանդիպմանը, այնպես էլ նախընթաց բազմաթիվ հանդիպումներում ձեռք բերված պայմանավորվածությունները Ադրբեջանի կողմից պարբերաբար խախտվել են։ Այդին Սոչիում պայմանավորվածություն էր ձեռք բերվել մեխանիզմի ստեղծման վերաբերյալ միջադեպերի հետաքննության շփման գծում։ Մեկ տարվա ընթացքում Ադրբեջանը ամեն ինչ արեց, որ այդպիսի մեխանիզմ չստեղծվի։ Եվ դեկտեմբեր ամսին, երբ որ քննարկվում էր բյուջեն ընդհանուր ԵԱՀԿ-ի, անգամ սպառնացան, որ կօգտագործեն վետո ընդհանրապես բյուջեի վրա, եթե որևէ մի հատկացում կատարվի այդ մեխանիզմի ստեղծման։